Pahalı ses. Así que en mi vida ahora, che. Բա համաները արտասահմանն է։ Հա։ Համաները տեղական չէ, էլի։ Չէ, արտասահմանյան է։ Հա։ Հեսա դրեց դասենք, այդ մեր բարձրացեն բագաժնի։ Հա, հեսա համաները։ Չէ, տակտակը նկար էլի։ Չէ, հեսա։ Չէ, ըն, լավ։ Բարի։ Հա։ Երևում է։ Հա։ Բայց կարող է Իրանն էլ չլինի։ Իրանը չէր կարա Իրանը լինի 12 թվի համար։ Հա, էսի 12 թվից մի քիչ ուսով ոնց ամանա։ Էսի լևի համար է, էլի իր իսկական համարները։ Դա դի դաուրալի սասու, լա գայ։ Բայց հիմա իր իսկական համարները որտեղ կլինի։ Դախտոն տանենք ստուգենք Երևան։ Չնայած հեսա որ շուրթան դիմապակուվեր են ցեղ կտրոնը հաստատ կլինի։ Gaz tam.
Gaza petar. Tamam öyle.